Ժորժան, ես այդպես չի դնի հարցը, ոչ թե իմ մասնակցության հարցն է, այլ ազգային ժողովի նախագահի, որովհետև դուք հավանաբար գիտեք, եթե չգիտեք, կարող եմ տեղեկացնել, որ ես վարչապետի հրավերով այժմ մասնակցում եմ անվտանգության խորհրդի բոլոր նիստերին, խոսքը ուղղակի խորհրդարանական երկրում ազգային ժողովի, տվյալ դեպքում իդեմս ազգային ժողովի նախագահի մասնակցություն նաև այս հարցերի քննարկման բարձրացնելու մասին էր, և նախապես մյուս խմբակցությունները ասել էին, որ սա շատ լավ նախաձեռնություն է, նույնիսկ ավելին էին պահանջում մյուս խմբակցությունները, մի խմբակցություն ասում էր խմբակցությունների ղեկավարները, մյուսներից ասում էին, որ ես հիշում եմ, ելույթ եղավ Պարգավաճ Հայաստանից այն մասին, որ այս նախաձեռնությանը պետք է բոլոր ֆրակցիաները միանան, և նույնիսկ երեք ֆրակցիաների անունից լինի, ոչ թե մեկ պատգամավորի, ցանկացան միանալ և այլ, հատուկ ջանքեր կազմակերպչական, որպեսզի քվե ապահովի, անհրաժեշտ ձայներ ապահովի, մեր կողմից չեն եղել, ինչպես և հաճախ շատ տարբեր օրենքի նախագծի դեպքում, այսինքն շատ ավելի այսպես ոչ կուլիսային գործընթացների մասին է խոսքը, մենք աշխատում ենք դա ինտեգրել որպես գործելաոչ, մոտենում ենք հիմնական զեկուցող, հարակից զեկուցող, հարցերի ժամանակ, մտքերի փոխանակության ժամանակ, այստեղ պիտի հասկացվի քվեարկություն լինելու, թե չէ։ Ես չեմ հիշում, ուրիշ սահմանադրական օրենք չեմ հիշում։ Գործընկերները, երբ որ բոլորով միասին մեկնել էին Արցախ ու հնարավոր չեղավ քվյարկել էլի կազմակերպչականներ և… Սահմանադրական օրենք էր, բայց… Հա, մի խոսք ուզեմ ասեմ, այստեղ հատուկ ջանքեր չենք մենք գործադրել, եթե ցանկանան կարող են այդ օրենք նորից շրջանառել, նորից մտածեմ, չգիտեմ, այսինքն նայեք, բայց պարզ է չէ, որ կարող ենք մենք, եթե այդպես լիներ ամեն գնով ընդունել, մենք կարող ենք գործողում մեկնող մեր ընկերներին խնդրել նամակով տեղեկացնել իրենց կողմ քվեարկության մասին, կամ մյուսներին նաև ունենք բացականներ հորդորել, որ չբացակ, այսինքն ուզեմ ասեմ, այստեղից մեծ խնդիր պետք չի բանանել, չկա։ Ես իմ աշխատասենյակում պարբերաբար, եթե դուք օրինակ միջանցքում հնարություն ունեք հետևել, իմ աշխատասենյակում պատգամավորներ անընդհատ են լինում, այսինքն ես անկեղծ գրեթե մենակ չեմ մնում, պարբերաբար ամենատարբեր հարցերի շուրջ շատ տարբեր պատգամավորների հետ անընդհատ քննարկումներ լինում, ուզում ասեմ, այստեղ ֆորս մաժոր չկա, ժորժ ջան, ապրենք կտեսնենք, եթե մի վարկյան ես ավարտեմ էլի միտքը, եթե… Այն առումով են անսպասելի, որ ես կարծում էի, որ սա մի նախագիծ է, որին բոլորը կողմ կլինեն, բոլորը, այսինքն ոչ միայն իմ քայլականները, զուտ այդ կոնտեքստում կրկին վստահեցնում են ձեզ, ես չեմ ձևացնում, իսկապես մեծ խնդիր չեմ տեսնում այստեղ, կլինի անհրաժեշտություն, կքննարկեն, անհրաժեշտություն կլինի նորից կառաջարկեն այս կամ այլ մոդիֆիկացիա, այս բանը։ Մենք չենք էլ ջանք կործադրել, որպեսզի այդպես ասենք, վայ, գիտեք, այսենց օրենքա պետք անպայման գաք, պետք է տեղեկացնեք, չէ, հերթական օրենքի նախագիծն է, որը մարդիկ լսել են հիմնական զեկուցողի շուրթերից, հարակից զեկուցողի հնարություն ունեցել հանձնաժողովում քննարկելու, հնարություն ունեցել ելույթներ և վերջում որոշելու ոնց քվեարկեն։ Անկեղծորեն մեծ խնդիր այստեղ չեմ տեսնում, և ես սպասում եմ, որ մի քիչ ավելի լուրջ սուր քննարկվող հարցերի մասին հիմա կխոսենք։